Արցախում ապօրինություններ անող Ալիևի դեմքը պատռող լրագրողի կալանավորումը ըմբոստություն է առաջացրել ադրբեջանական լրատվադաշտում։ Բաքվում իրավապահները բերման են ենթարկել լրագրողներին, որոնք պահանջում են ազատ արձակել ընդդիմադիր Աբզաս մեդիա լրատվամիջոցի հիմնադիր Ուլվի Հասանդիին։ Նաև իր աշխատակիցները վերջին ամիսներին մի քանի հետաքննության բացահայտել են Բաքվի իշխանությունների ապօրինությունները Ղարաբաղում։ Ուլվի Հասանլիի կալանավորումը Իլհամ Ալիևի պատվերն է։ Մենք ցույց ենք տվել, թե ինչ մեխանիզմներով են Ղարաբաղում շինարարական ընկերությունները հաղթում տենդերները։ Այդ շինարարական ընկերությունները պատկանում են երկրի նախագահին և նրա մերձավորներին։ Այս բացահայտումներն ակնհայտ զայրացրել են նրանց։ Աղմկահարույց բացահայտումներից մեկի համաձայն Կովսականում տեխնոլոգիական խելացի գյուղը կառուցում է Ալիևի օգնական եղբայրը։ Սային դեպքում, երբ ըստ Աբզաս մեդիայի հոդվածագրի, ավելի արժանի շինարարական ընկերություններ են մասնակցել մրցույթին։ Նրանք ուզում են այնպես անել, որ լրատվամիջոցներ և լրագրողներ չմնան, որոնք կբացահայտեն Ադրբեջանի կոռուպցիոն հանցագործությունները։ Նոյեմբերի 29-ին օդանավակայանի ճանապարհին ձերբակալել ադրբեջանական ընդդիմադիր Աբզաս մեդիայի ղեկավարին։ Իրավապահները նրա խմբագրությունում խուզարկության ժամանակ իբր գտել են 40,000 եվրո։ Հասանլիին փողերի մաքսանենգություն իրականացնելու պատճառաբանությամբ 4 ամսով կալանավորել են։ Լրագրողը չի ընդունում մեղքը։ Եթե անգամ կալանավորեն ինձ կամ մեկ ուրիշի, մեր գործը շարունակող կլինի։ Թող նրանք չմտածեն, թե ձերբակալություններով կարող են դադարեցնել հետաքննությունը։ Դա տեղի չի ունենա, մենք նրանց կհիասթափեցնենք։ Ադրբեջանական Աբզաս մեդիայի գլխավոր խմբագիրը պնդում է, թե Հասանլիին ոստիկանական մեքենա նստեցնելիս հարվածել են։ Բռնությանը ենթարկել նաև ոստիկանական բաժանմունքում։ Երբ նրան մեքենան էին նստեցնում, աչքին խփեցին։ Մեր հրապարակած կադրերում նրա աչքի տակ այդ կարմիր հետքը երևում է։ Նրան ծեծել են ոստիկանական բաժանմունքում, ևս նա անմարդկային վերաբերմունքի է արժանացել։ Նրան բռունցքներով ու ոտքերով են խփել։ Կալանավորված լրագրողը գործընկերներին ասել է, թե բռնության ենթարկվելուց հետո իրավապահներն իրեն հարցրել են, թե ինչու է միայն Ղարաբաղում կատարվող կոռուպցիայի մասին գրում, եթե կարող է բարի հոդված ներգրել Ալիևի հաղթանակների մասին ու պարգևատրվել։ Այս սկանդալային պատմությանն անդրադարձել է բրիտանական հեղինակավոր BBC-ին, գրել Ադրբեջանում մամուլի, խոսքի, ազատության մասին, անուղակի դատապարտել Բաքվի իշխանությունների գործելավոճը։ Դատապարտող հայտարարություններ են արել նաև միջազգային իրավապաշտպան կազմակերպություններ։ Transparency International-ի կոռուպցիայի ինդեքսով Ադրբեջանը 157-րդն է աշխարհում, Հոնդուրասի, Իրաքի, Միանմայի, Զիմբաբվեի հարևանությամբ։ Որոշ լրատվամիջոցներ գրում են, թե այս տարի Ադրբեջանում նաև այլ հայտնի լրագրողներ են ձերբակալվել։ Ադրբեջանցի որոշ իրավապաշտպաններ տեղեկություն ունեն, որ 2023-ի հոկտեմբերի տվյալով ավելի քան 200 քաղբանտարկյալ կա Ադրբեջանի բանտերում։ Գանը Մովսիսյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։